Ողջույն ձեզ, սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամենքդ ալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Դժվարտաբար այս կյանքը այնքան հեվկոտ է, վազքի մեջ ենք ամենքս ալ, որ հաջող գմորնանք ամենեն կարևոր ընտանեկան բարդականությունները։ Մարդ կմորնա նույնիսկ Աստուծո շնորհակալություն հայտնել։ Եթե որ հարցնես, որ ինչու է գեղեցի չես երթար, առաջին պատասխանը գլա՝ ժամանակ չունիմ։ Ամեն ինչի ժամանակ ունինք, բայց Աստուծո ժամանակ չունինք։ Ընտանիքին ժամանակ չունինք։ Գրնալալ, որ ուրիշ մարդոց ժամանակ ունինք, բայց ոչ մեր զավակներուն։ Պետք է սիրելներ քիդնալ, նախապատվություն տալ աշխատանքներուն, ժամանակ տալ նախ Աստուծո, ընտանիքին, հետո մնացյալ բաներուն։ Շատ մարդիկ կան, որոնք գիշեր ու ցերեկ կաշխատին, ոչ իրենց զավակներու թեմքը կտեսնեն, ոչ անոնց մեծնալը կտեսնեն։ Զարմանալի դարձած է, սիրելներ, ընտանեկան թաստիարակությունը գամ ընդանիք իրարու հետ ապրիլը։ Գտեսնենք մանավանդ ամերգյան գյանքին մեջ է, և իմա ասկսած է նաև միջին արևելքի մեջ։ Հայրը գերտա կործի, գվերատարնա մայրը գերտա, գամ հայրը արդու գերտա, զավակները կնացած են, իրգունը գվերատարնա ուշ, արդեն զավակները կնաց են, նույնպես մայրը արդու գանուխ գերտա կործի, և այլն։ Ոչ թե որովհետև գարիկ կա, այլ որովհետև մարդուն մեջը ավելին ունենալու այս փապակը գա, և այդ ավելին ունենալուն համար ունեցածն է, որ չի գրնար վայելել։ Պատմեմ ձեզի հետևյալ պատմությունը։ Երկու ընկերներ ցգնորսության գերտան, կսկսին ծուկ որսալ, իրենց գարտերը գնեն, հանկարծ գես ժամ չանցած ընկերներն մին մեծ ցուկ մը գործա, և իր գողովի մեջ կտնե ու կպատրաստվի մեկնելու։ Մյուս ընկերը զարմացած կարծնե՝ ուր գերտաս այսքան շուտ։ Գսե՝ դուն գերտամ, այս մեծ ցուկը բավարար է այսօր ինձի համար։ Գսե՝ բայց մնա ինձի պես ուրիշ ցուկեր ալ որսա։ Ընկերը կարծնե՝ ինչու համար։ Գսե՝ որբեսի երբ ուրիշ սուգեր ալ որսաս, գրնաս կոնե շուգա դանելու ձախել։ Դրան գարցնե՝ բայց ինչու համար։ Գսե՝ այդպիսով ավելի գշահիս, բայց ինչու համար։ Գսե՝ գդանես բանկ տրամադան մեջ, բանկայի մեջ, և հաշիվիտ վրա գավելցնես, հաշիվիտ գավելնա։ Դարձյալ դրան գարցնե՝ ինչու համար։ Գսե՝ գհարստնաս այդպես։ Դրան գարցնե՝ ինչի՞ս պետք է հարստությունը։ Գսե՝ կոնե եբ մեծնաս, այլևս չես աշխատիր, ժամանակ ունենաս գնոջդ և զավակներուդ հետ անցնելու։ Եվ ցգնորս այդ առաջին դղան գսկսի խնդալ, գսե՝ բայց ճիշտ հիմա ես այդ է որ գնեմ, ինչու՞ պիտի ես սպասեմ, որ մեծնամ, ընտանիքիս հետ անցնեմ, որովհետև գրնալալ մեծնամ ու կյանքս կորսնցնեմ։ Հաջախ, սիրելիներ, մենք կգարձենք, որ հիմա աշխատելով վաղը գրնանք մեր զավակներուն հարստություն ցկել, գամ հարստանալ ու վայելել մեր զավակները։ Ձեր զավակները վայելելու ժամանակը հիմա է։ Ձեր իրար վայելու ժամանակը հիմա է։ Ամենքս ալ գիտենք, սիրելիներ, որ հաջախ կսենք, եղաց եղածը մեկ աման ճաշմն է, որ փորս պիտի գշտացնե։ Ճիշտ է, աման մը ճաշը կգշտացնե, բայց թշպախտապար թրամն է, որ չի գշտացներ մարդու աչկը։ Թրամը աղի չուրիկը նմանի, որքան խմես, այնքան կձարավնաս։ Որքան ցավի սիրտ հայրեր կիդեմ, որոնք թշպախտապար կացած են ղարիբության, կացած են օդարության, աշխատած են փոխանակ քանի մտարի են թարնալու և վայելելու իրենց զավակները,
դեսնելու ան իրենց զավակներում մեծնալը, քանի որ տրամի համը առած են, մնացած են այնտեղ, զավակները մեծած են, սխալ ճամփաներ ընկած են, կամ թշմախտապար թշպախտություն պատահած է զավակներու հետ, նույնիսկ մահացած զավակներ կան, ու դակավին այդ հայրերը չեն անդրադարձած, որ ինչ բան է, որ կգործընցնեն։ Կամ նույնիսկ հիմա սիրելիներ, քանի որ գինն ալ պետք է աշխատի, որպեսի ընտանիքը բահե, երբ զավակ կունենա, փոխանակ իր զավակին հետ անցնելու, գնախնդրե երթալ աշխատին, իսկ զավակը հանցնել նանիիմը, խնամագալիմը, որպեսի այդ խնամագալը նայի, այդ նանին նայի, և այդ շահածը հոն է, որ գտնե։ Եվ եղած է, որ հարցուցած եմ սիրելի քույրս, սիրելի քույր, թում որ զավակ ունիս հիմա, փոխանակ վայելելու ինչու գերտաս կաշխատիս։ Հավատացեք սիրելներ, գարիկը չէ, որ զիրենք առաջնորդած է, որպես երթալ աշխատին, այլ թշպախտապար մեծ մասամբ լսերեմ հետևյալ խոսքը. Եթե ես դան մեջ մնամ, գխելակարիմ, գխենտենամ, ադրամար պետք է թուրս ելեմ դունեն։ Նույնիսկ մայրեր, երբ նոր զավակ կբերեն, նույնիսկ 40-ը չեն սպասեր, որ իրենց մաքրության ժամանակը անցնի, զավգին թիմատրողականությունը, ավելի պաշտպանողությունը զորանա, վերջ ելեն, այլ քանի մոր վերջ արդեն կսկսին թուրս ելել։ Սիրելիներ, իմ այս խոսքը ցեզի համար արտնություն թողլա, թադաբարդություն չէ, այլ արտնություն։ Ինչպես երբ արտնցածիմը գարտնցնես, երբ գրակ կա ու գսես արտնցիր, այնպես էլ սիրելիներ, գուզեմ արտննանք ամենքս, որ մեր ընտանիքները գուքան առաջ, քան մնացյալ բաները, որքան որ Աստված օրհնե մեզի, որքան որ դա մեզի շատ բարի, թուք աղքատ եք կամ հարուստ, կարևոր չէ, կարևորը որ թուք հարուստ սիրտ ունենաք, հարուստ ընտանիք ունենաք, զաստված բաշտեք, նախապատվություն տաք Աստուծո ձեր ընտանիքին և մնացյալ բաներուն, որպեսի այս երդասարդ ժամանակեն վայելեք ձեր ընտանիքը, վայելեք ձեր զավակներուն մեծնալը, քան երբ թուք մեծնակ ու ձեր զավակները մեծնան, և ձեր զավակները ձեզ մեհերանան ու չվայելեք այդ բոլորը։ Հետևաբար, երբ սիրելիներ գշահիկ փամը, որ գպավարարե ձեր գարիքներուն, այդ ժամանակ կող մնացեք և Աստուծո շնորհակալություն հայտնեցեք։ Երբ արտնամ, ամենքս երբ արտնանք սիրելիներ, և ուզենք աղոթել, ինչպես կաղոթենք, ինչ կխնդրենք Աստուծո մե, վստահենք, որ մեկը այս պիտի խնդրե, մյուսը այդ պիտի խնդրե, մյուսը այդ պիտի խնդրե, օրմը մեկը գարտնա, գսե, Դեր Աստված, քեզ մեկը խնդրեմ, և նախքան Աստուծո մե խնդրելը, թե ինչ կուզե, դրան կսկսի մտածել, ինչ խնդրեմ Աստուծո մե, փառք Աստուծո կործ ունիմ, կործի աջողություն ունիմ, գին ունիմ, զավակներ ունիմ, բարեկամներ ունիմ, ընկերներ ունիմ, դուն ունիմ, ինչ խնդրեմ Աստուծո մե, և հանգարց գանտրատարնա, և Աստուծո գսե, Դեր, քեզ մեկը խնդրեմ, որ այս բոլորը բահես, բահբանես, և քեզի հազար շնորհակալություն։ Նա ինք սիրելներ, Աստված ամեն օր մեզի գյանք կուտա, արև կուտա, շունչ կուտա, անգողինեն ելել կուտա, շնորհակալ ենք Աստուծո մե, որովհետև շատ մարդիկ կան, որ այս բաները չունին և շնորհակալ են, հապա որքան ավելի անոնք, որոնք այս բոլորը ծրի գերբով գվայելեն։ Հետևաբար, թող բոլորին համար արտնության գոչը լայս, պատմությունը արագը և նաև այս պատգամը, որպեսի կարողանանք քիտնալ, առաջնահերթություն տալ մեր ընտանիքին և ապա աշխատանքին։ Աստված ձեզ արադաբես տողորտնե, Աստված բահե բահբանե ձեզ բոլորդ, ոյ մեկուն գարոտ չմնակ, ոյ մեկուն ցերկ չփանակ, այլ միշտ Աստուծո մե խնդրեք, և Աստված իր ցերկերը բացած արադությամբ ձեզի դա, ինչպես Մողոս Արաքյալը գսե, որբեսի թե ձեր գարիկներուն բավարարե, և թե նաև ավելնա բարեկորձության համար։
աստված ձեր զավակները բահբանե, աստված ձեր գինը կամ ամուսինը բահե, ձեր ընտանիքը, ծնողները, հարազատները բահե, որբեսի ամենքդ միասին աստված պարավորեք, իր դված անհատնում փարիքներուն եւ օրհնության համար։ Բարի շաբաթավերջ ձեր բոլորին, սիրելի հարազատներ, աստված ձեզ արադաբես տողորտնե։